Եթերում CBC FM նորությունների թողարկումն է խոսափողոմոտը Նիգեր Ջամալը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին շնորհակալություն է հայտնել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Այս մասին Ուկրաինա առաջնորդը գրել է Թվիտերի իր միկրոբլոգում։ Ես ողջունում եմ Ուկրաինայի կարիքների համար էներգետիկ սարքավորումների ձեռքբերման նպատակով օգնություն տրամադրելու որոշումը։ Բարեկամ Ադրբեջանի այս աջակցությունը կարևոր է մշտական հարձակումների պայմաններում Ուկրաինայի էներգետիկ համալիրի կայունությունը ապահովելու համար։ Մենք շարունակում ենք ակտիվորեն աշխատել մեր գործընկերների հետ էներգետիկ համակարգը ձմռան նախապատրաստելու համար, նշել է Владимир Зеленский. Ուզբեկստանի վարչապետ Աբդուլլա Արիպով այցելել է Ֆիզուլիի միջազգային օդանավակայան։ Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Էմին Հուսեյնովը Արիպովին տեղեկացրել է Ֆիզուլիում ընթացող վերականգնման, վերանորոգման և շինարական աշխատանքների, քաղաքի զարգացման հեռանկարների, ինչպես նաև ներդրումային ուժի մասին։ Այնուհետև ծանոթացել են Ֆիզուլի քաղաքում Ուզբեկստանի նախաձեռնությամբ կառուցվող դպրոցի շինարական աշխատանքների ընթացքին։ Նշվել է, որ մոտ ապագայում նախատեսում է ավարտել Ֆիզուլիում բնակելի շենքերի և միջնակարգ դպրոցի շինարարությունը և վերաբերում բնակեցնել առաջին բնակիչներին մեծ վերադարձ ծրագրի իրականացման համապատասխան։ Ադրբեջանի ռազմածովային նավատոր Մեհրամանատար փողցովակալ Սուփան Բեկիրովը հանդիպել է պաշտպանական այցով Ադրբեջանում գտնվող Թուրքիայի ռազմածովային նավատոր Մեհրամանատարության տեսչության գնահատման պետ կոնտրցովակալ Յուջել Դարջանի գլխավորած պատվիրակության հետ։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից։ Փողշնալով հյուրերին փողցովակալ Սուփան Բեկիրովը ընդգծել է, որ Ադրբեջանի և Թուրքիայի միջև ռազմական համագործակցությունը հիմնված եղբայրական հարաբերությունների վրա մշտապես զարգանում է։ Շտաբի նիստում մտքերի հանգամանալիս փոխանակում մետաղունեցել ռազմական, ռազմակարդական և այլ ոլորտներում երկու համագործակցության ընդլայնման շուրջ։ Ադրբեջանում սկսել է օգտագործել Չերրեդեր էկրանը, թուրք ինժեներների կողմից մշակված RG նախագծերից մեկը, որի մտավոր և արտոնաբերական սեփականության իրավունքները պատկանում են Թուրքիայի պետական օդանավակայանների գլխավոր տնօրինությանը։ Ինչպես տեղեկացնում է Turkish World, այս մասին հայտնում է Թուրքիայի պետական օդանավակայանների գլխավոր վարչությունը։ Համակարգը, որը թույլ է տալիս ավիադիսպետչերներին արտոնավետ կառավարել օդային երթևեկությունը և պահպանել անվտանգությունը, ամենաբարձր մակարդակով տեղադրվել է Բաքվի, Հեյդրալիևի, Գենջեի և Ֆիզուլիի օդանավակայաններում, Թուրքիայի և Ադրբեջանի միջև ստորագրված համագործակցության համաձայնագրի շրջանակներում։ Օգտատերերի վերապատրաստումից հետո հաջողությամբ ավարտված համակարգը սկսել է կիրառվել Ադրբեջանի օդային երթևեկության կառավարման ծառայություններում, ասվում է հաղորդագրության մեջ։ Եվրոպական խորհրդի քաղաքական և անվտանգության հարցերի հանձնաժողովը հավանություն է տվել Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության աջակցելու Կանադայի առաջարկին։ Այս մասին նշված է Եվրոպական խորհրդի քաղաքական և անվտանգության հարցերի հանձնաժողովի հուլիսի 18-ի որոշման մեջ։ Կանադայի ներդրումը Հայաստանում Եվրոպական միության առաքելության ընդունված և նշանակալի է համարվում։ Կանադան ազատված առաքելության բյուջե կատարվող ֆինանսական ներդրումներից, ասվում է որոշման մեջ։ Որոշումը ուժի մեջ է մտնում ընդունման օրվանից։ Ղարաբաղ ֆուտբոլային ակումբը անցել է UEFA-ի Չեմպիոնների լիգայի առաջին փուլը։ Ադրբեջանի չեմպիոնը, ինչպես արտագնախաղում, իր հարկի տակ է հաղթել Ջիբրալտարի Լինքոլն թիմին։ Մեկ շաբաթ առաջ Վիկտորիա մարզադաշտում Գուրբան Գուրբանովի թիմը հաղթել է 2-1 հաշվով, իսկ այս անգամ 4 անպատասխան գնդակի ուղարկել մրցակցի դարպասը։ Հաջորդ փուլում Ղարաբաղի մրցակիցը կլինի Լեհական Ռակովը։ Դուք լսեցիք CBC FM լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշորոնի թերակղզում սպասում է հիմնականում առանց տեղումների եղանակ քամին, հյուսիսարյան մթնոտի ջերմաստիճանը գիշերը կկազմի 20-25, ցերեկը 29-34 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում սպասում է հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ։ Մթնոտի ջերմաստիճանը գիշերը կկազմի 17-22, ցերեկը 30-35 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 10-15, ցերեկը 16-21 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM